Նախմի բան ասեմ, Վազգեն Սարգսյանի եղբորը, Արամի մի առավելությունն է, որ ես կարող եմ շեշտել, դա որ ինքը Վազգեն Սարգսյանի եղբայրն է։ Մնացած ոչ մի առավելություն եւ ոչ մի, այսպես ասած, իրական միտք, որը բխի մեր ժողովրդի շահերից, ես չեմ տեսնում այդ մարդու մոտ։ Ես մտերիմ եմ եղել իրանց ընտանիքին, չեմ հասկանում։ Ես մտերիմ եմ եղել Վազգենի հետ եւ իրանց ընտանիքի հետ։ Այդ անձը տանը թաքնված ո՞նքն է եղել։ Ես չեմ կարող այդպեսին ասել, բայց կարող եմ մի բան ասել, այդ մարդը ոչ մի ադեկվատ միջ չեմ տեսել, ոչ մի ադեկվատ միջ չեմ տեսել Արմեն Արամ Սարգսյանի մոտ, բայց ես կարծում եմ, դուք ձեր ասած այդ վևերների մեծ մասը հենց Նիկոլի ստեղծածն է, եւ դա ոչ միայն հիմա, այլ նաեւ արդեն դավաղուց է գալիս, որովհետեւ մարդիկ գիտեն, որ իրենք անգամ 1% ձայնի այդ համապատասխան կուսակցությունը կամ համապատասխան դաշինք, համապատասխան վևերը 1% ձայնի անգամ շահ չունի, հնարավոր չէ չունի։ Բնական Բագրատյան, վստահ եմ, որ Նիկոլը չի ստեղծել։ Պարոն Հայրիկյան, այնտեղ ուժեր կա, որ այո, Նիկոլին ծառայողը։ Ինձ համար դժվար հարց է, երկուսն էլ խելացի մարդիկ են, եւ Պարոն Հայրիկյանը եւ Հրանտ Բագրատյանը երկուսն էլ խելացի մարդիկ են։ Լավ, հուսավորի դեպքում է Բարգավաճ Հայաստանը գուցե ինչ որ մի բան չգիտեմ, կա այնտեղ ինչ հոսանք։ Չգիտեմ, չեմ ուզում որևէ մեկին փախարակած կամ փնոված դնել, բայց հետո երկուսն էլ ինձ հոգի հարազատ մարդիկ են, եւ Հրանտ Բագրատյանը եւ Պարոն Հայրիկյանը, երկուսն էլ որպես քաղաքական գործիչներ ես նորմալ եմ ընդունում իրենց, բայց ինձ համար էլ է մալալի, որ առ այսօր ինչի իրենք չեն միացել համապատասխան թիմին օգնելու, որպեսզի կարողանան իրականում մենք մեծ տոկոսներով հաղթանակ կրել։